Հայագետ հասարակական գործիչ, լեզվաբան, ակադեմիկոս Մանուկ Աբեղյանի թոռնուհու, Հասմիկ Աբեղյանի մայրենի լեզվի առաջին տետրն է։ Հայտնի բանահավաքի թոռնուհին հիշում է, թե ինչպես պապը տետրի վրա գրեց իր անուն ազգանունը և միասին 5 տարեկանում սկսեցին սովորել հայերենի այբուբենը։ Գրում էի, կարդում էի Թումանյանի հեքիաթներն էր, Թումանյանից բանաստեղծություն սովորեցրեց ինձ, որ ասում է իր համար։ Անվանի լեզվաբանը գիտության դժվարին ճանապարհը ընտրում է սեփական նախաձեռնությամբ։ 7-ամյակի առիթով հայրը որդու խնդրանքով գնում է առաջին այբենարանը, որով ուսանելուն զուգահեռ Մանուկ Աբեղյանը գրաճանաչության դասեր է ստանում հայրենի գյուղի գրագիրներից։ Գիտելիքի նկատմամբ սերն ու աշխատասիրությունը նրան հետո պիտի հասցնեին Էջմիածնի Գևորգյան ճեմարան, ապա նաև Եվրոպայի առաջատար բարձրագույն ուսումնական հաստատություն։ Մանուկ Աբեղյանը հայերենը հասցրել է ակադեմիական մակարդակի, նա մեր այսօրվա քերականության սկիզբն է, ասում են լեզվաբանները։ Մոտավորապես 200-ից ավելի գիտական հետազոտություններ նա կատարել է միայն հայոց լեզվի վերաբերյալ, գրել է գրափարի դասագրքեր, բառարաններ։ Աբեղյանը կարողացավ հիմնավորել 5 հոլովների տեսությունը, նա երկար տարիներ զբաղվում էր նաև բանահավաքչությամբ։ Մեր գրական արևելահայերենի ուսմունքը բարձրացրեց գիտական աստիճանի, մի նոր աստիճանի, սահմանեց նոր քերականական կարգեր, նոր հասկացություններ և հաճախ այսպիսի խոսակցություն է գնում, որ միշտ չէ, որ մեր մեծերը, հայագիտության մեծերը դպրոց են ստեղծում, Աբեղյանը այն անհատականություններից էր, ով կարողացավ իսկապես դպրոց ստեղծել և ունեցավ հետևորդներ։ Ամեն պարագայում միանշանակ չեղավ երբեք նրա նկատմամբ վերաբերմունքը։ Հատկապես Աբեղյանը մինչ օրս քննադատության թիրախում է հայտնվում Մեսրոպյան ուղագրությունից հրաժարվելու նախաձեռնողներից մեկը լինելու պատճառով։ Երևանի պետական համալսարանի ռեկտոր Արամ Սիմոնյանն էլ Աբեղյանի գործունեությունը կարևորում է առաջին հերթին որպես համալսարանական։ Հայոց ցեղասպանությունից 4 տարի անց նա դարձավ այն եզակիներից մեկը, որոնք հիմնեցին Երևանի պետական համալսարանը։ Մեզ համար առանձնակի նշանակություն ունի նա որպես համալսարանական, որպես համասանի առաջին պրոֆեսորներից մեկը, համասան ստեղծող, համասան հիմնադրող մարդկանցից մեկը։ Ակադեմիկոս դառնալուց հետո Աբեղյանը շարունակում է աշխատել հայոց հին գրականության պատմության երկրորդ հատորի վրա, սակայն պատերազմական ծանր օրերը ռազմաճակատում անհայտ կորած որդու վիշտը օրստորե վատարացնում է նրա առողջությունը և 1944 թվականի սեպտեմբերին նա այլևս անզոր էր պայքարել հիվանդության դեմ։ Անվանի ակադեմիկոսի ծննդյան 150-ամյակը մայր բումում մեծ շուքով են նշում։ Լեզվաբաներն առանձնացնում են նրան նվիրված այս երկօրյա գիտաժողովը, որը նաև առիթ է ժամանակակից հայերենի խնդիրների մասին խոսելու։ Սոնա Հակոբյան, Արմեն Սերոբյան, Երկիրն Այսօր։